Բարև ձեզ, այսօր Alpha News-ի հյուրն է հայտնի հայ փաստաբան Ռուբեն Կիրակոսյանը։ Բարև ձեզ։ Հենց այսօր մենք իմացանք, որ մի օրինագիծ, որը երկար ժամանակ մշակվում էր եւ որի մասին վերջերս շատ էին խոսում, դա այն է, որ Ռուսաստանի իշխանություններին հնարավորություն տրվի ձերկել մարդկանց քաղաքացիությունից, առաջին հերթին այն մարդկանց, ովքեր ձերք են բերել ոչ թե ծնվել են Ռուսաստանի քաղաքացիալ, ձերք են բերել այդ քաղաքացիությունը այլ երկրների քաղաքացիներին, այսօր մտել է պետդումա և ոնց հասկանում ենք, շատ հավանական է, որ կընդունվի։ Ինչ է ենթադրում իրենից այդ օրենքը և ոնց կարող է անդրադառնալ մեր հայրենակիցներին, ովքեր ընդունել են օրինակ Ռուսաստանի քաղաքացիություն։ Հարց խալեցյան, շնորհակալություն հրավերքի համար։ Շատ ակտուալ հարց եք բարձրացնում ժամանակին, քանի որ հիմա գնալով այդ օրենսդրությունը խստացնելու է, նա նոր տենդենցիա է, կրոկուսից հետո դա երևակայ սկսվեց դեպքերից։ Կարծում եմ, որ Ռուսաստանը փորձում է ինչ-որ ձև իր հասկացողությունը, իր տեսակետը պարզել, ոնց է նա տեսնում նորեկների, նոր քաղաքացիների, նոր համայնքների տեղը Ռուսաստանում, քանի որ մինչև օրս դա երբեք չի եղել օրենսդրության որևէ կենտրոնում այդ հարցերը։ Քանի որ հիմա սկսելու է այդ պրոցեսը խստացման, շատ դեպքեր եղել, որ 90-ականներին շատերը այդ քաղաքացիությունը ստացել են ոչ օրինական ճանապարհով, այն ժամանակ այդպես օրենք այդպես խիստ չէր, շատ հասկում չկար։ Ոնց ասում է հայկական, ասես ծանոթի միջոցով շատ մարդիկ են, որ այդպես շատերը անծանոթի միջոցով են։ Այդ անծանոթի միջոցով հենց ամենավտանգավորն է եղել։ Հիմա բոլոր դեպքերում ճիշտ եք ասում, գոզդումը օրենք է մսվել, հենց երեք մի նոր օրենսդրություն ընդունվեց, որը բերում է ֆիկտիվ ամուսնությունների հիմնավորածը։ Դա քննարկենք։ Բայց օրինակ հետաքրքիր է, ինչ որ կետերից ելնելով, օրինակ ինչ խախտումի համար կարող են մարդուն զրկել օրինակ քաղաքացիությունից, ինչի վրա պետք է ուշադրություն դարձնել մեր հայրենակիցն, օրինակ ինչն է խստացնում հենց այս օրենքը։ Եթե քաղաքացիությունը ստացվել է անօրինական, առաջինը, ամենակարևորը, պետք է նրանց ամբողջ այդ կենսագրությունը Ռուսաստանի վերանայվի։ Մեզ դա հնարավոր, որ դա միլիոնավոր մարդկանց մասին է խոսքը։ Հասկանում եմ, չէ, խոսքը միայն հայերի մասին չի։ Այո։ Եվ հայերը ամենափոքրաթիվներից են լինելու։ Խոսքը գնում է այն համակարգի մասին, որ աշխատելու է ոչ թե մասսայական, այլ ինդիվիդուալ։ Եթե որևէ քաղաքացի առնչվեց պետական մարմնի հետ, անձնակիր փոխելու խնդիրը տարիքի, ասենք թե կամ ինչ-որ օրենք խախտելու, այդտեղ ավտոերթևեկության խախտում, ինչ-որ այդպիսի դեպքերում, երբ որ առնչություն է առաջանում, եթե ինչ-որ կասկած է առաջանում, ոստիկանությունը իրավունք ունի այդ հարցը ուրեմն զննել և հսկել և ինչ-որ գնահատականներ տալ, եթե հայտնաբերի որևէ խախտումներ։ Բայց եթե չնսկամ, նաև այնտեղ խոսում է, որ երբ որ քաղաքացիությունը ընդունում, երդում ես տալիս, ոնց որ տարբեր երկրներում, և այդ երդման խախտման համար էլ դա երևի ենթադրում է, որ գործողությունը, որոնք Ռուսաստանի պետության դեմ է։ Դա հենց նա ինչ որ ես ասում, եթե լինեք… Չէ, բացի, ունեք դուք ներկայացեցիք այն կետերը, որոնք կարելի ասել կենցաղային կամ… միշտ կոպիտ ասեմ հասարակ դենց հանցագործություն ես արել կամ խախտում ես, իրավախախտում ես արել, բայց ոնց հասկանում ենք, նաև օրենքը ենթադրում է իրանից կետեր, որոնք հենց կարելի ասել մի որոշ չափով նաև քաղաքականացված են, որոշ կետեր, եթե դու գտնում են, օրինակ դու շատ կոշտ քննադատում ես Ռուսաստանի իշխանությունը կամ Ռուսաստանի գործողությունը Ուկրաինայում, դա էլ է կարող հիմք դառնալ, ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ եք հասկանում, ես ուղղակի մեր հայրենակիցների շրջանակում չեմ հանդիպել այդպիսի մասսայական խախտումներ քաղաքական տեսակետից, հայերը ավելի շատ խախտում են, թույլ տալիս կենցաղային, ինչ որ դուք ճիշտ նշեցիք, ավելի հավասար կշռված են մեր հայրենակիցները այստեղ իրենց սպահում, ինչը ոչ չէ։ Բայց այո, եթե այդ երթում կոչվածը խախտվում է, դա արդեն ավելի շատ վերաբերում է հակահաբեկչական գործունեություններին, դա վերաբերվում է ֆեյքային գործունեություններին սոցցանցերում, միգուցե դա ինչ-որ կոչերի, ինչ-որ մասսայական հավաքների։ Ես բոլոր դեպքերում դեռ մեր հայրենակիցների մեջ այդպիսի դասի անձնաց չեմ նկատել։ Դուք հիշատակեցիք այդ ֆիկտիվ ամուսնությունների դեմ պայքարը, որ նույնպես սկսում է, որովհետև ինչպես այդ օրինակ ձի հեղինակներ են ասում, որոշ մարդիկ փորձում են ֆիկտիվ ամուսնությունների շնորհիվ կամ ժամանակավոր կացության այդ թույլտվություն ստանալ կամ հետո հետագայում ընդհանրապես քաղաքացիություն ստանալ, ինչն է խստացվել և ընդհանրապես ինչն է փոխվում այդ հարցում, օրինակ ինչպես այդ ժամանակավոր կացության կարգավիճակ ստանալ և այլն, խստացվում է դա։
Խստացումը հետևյալն է, հենց ասեն դեպքին, որ կենսագրությանը կարող են հետ պտտել կենսագրությունը, նաև նայել ինչ հիմունքներով է այդ ժամանակապաստանի կացության ուրեմն թույլատրությունը ստացվել, եթե դա ստացվել է Ռուսաստանի քաղաքացու ամուսնության հիմքերով, ուրեմն նայվում է այդ ամուսնությունը իրական է, իրական ընտանիք է ստեղծվել, թե ֆիկտիվ ամուսնությունը հատուկ ուրեմն գրանցում կամ քաղաքացություն ստանալու համար։ Այդ պարագայում կան ցուցանիշներ, ապրում են արդյոք նրանք միասին, որպես ընտանիք, այսօր տարի անցած կամ երկու տարի անցած, ժամկետի տեսակետից, քանի որ եթե նախկինում ուղղակի ամուսնություն ենք տեղով քաղաքացիության հիմք էր, հիմա այնտեղ եթե չենք խաշում, 3 տարվա ուրեմն հիմ ժամկետ պետք է լինի այդ ամուսնությունը։ Պետք է այդպես 3 տարի իրարդ ապրեք, որ լինի հիմք քաղաքացիություն դիմելու համար։ Իսկ ունեք ժամանակավոր կացություն։ Ժամանակացություն կարող եք տալ, այո, բայց ժամանակացությունն էլ կարելի է համարել շեղյալ, եթե այդ 3 տարվա ընթացքում այդ զույգը ծրվել է ինչ-որ պատճառով, ընտանիքը չի կայացել։ Ես պարզ երկուսն գաղտնիք չէ, կյանքում կարող մարդ հանդիպել ես, հարվել են, ամուսնացել են, որը ժամանակից ժամանակակից աշխարհում շատ է, այդ նույնիսկ Հայաստանում է դա հաճախ լինում, մի քանի ամիս հետո մարդիկ հասկացնում են, չեն կարող այդ ապրել եւ բաժանել։ Դե գիտեք, դա արդեն այսպես սերիալային բան է, որը պետք է նայվի կոնկրետ, ես ինչ եմ ասում, պերսոնալ պետք է նայվի, ամեն մի դեպքը պետք է նայել պերսոնալ, ինչու է դա արդյոք եղել է կապ, որը չի կայացել, կամ դա եղել է ի սկզբանե մի տումնավոր կապ, ինչ-որ ուրիշ բաներով, ինչ-որ փողի մեջ է եղել, ինչ-որ շահամոլություն է եղել, ասենք թե կողմերի կա արդյոք երեխա այդ կապի մեջ, թե չկա երեխա, շատ կարևոր հանգամանքի համարվում։ Եթե կա երեխա, դա արդեն համարվում է կայացած ընտանիք, եթե եթե ինչ ուրիշ պատճառով երեխա չկա, առողջական թե ինչ, դա իհարկե դա էլ է, այնպես բան է, դա պետք է ամբողջ նայվի, հասկանում եք, դա դժվար է։ Իսկ հաց էլ մի քիչ իհարկե այսպես լյուբիցելսկի հաց, այսպես, իսկ դա հենց իրավապահ մարմինների պետությունը պետք է ապացուցի, որ դա ամուսնությունը ֆիկտիվ է եղել, թե քաղաքացին պետք է փոցի ապացուցի դատանը, որ դա ֆիկտիվ չէ եղել, դա էլ է շատ կարևոր, ում վրա է այդ ապացուցումը։ Պետությունը պետք է ապացուցի, որ դա ֆիկտիվ կապ է, իսկ սկզբանե համարվում է անմեղ սունակության վարկած կա իհարկե, եթե կան ուրիշ հանգամանքներ, որոնք ժամանակի ընթացքում բացահայտվում են, որոնք ապացուցում են հակառակը, այդ դեպքում պետք է պետությունը ապացուցի հակառակը, ոչ թե քաղաքացին։ Ինչու՞ դա հարցեցի, օրինակ, որովհետև ես վերջերս հետևում եմ այդ խստացումներին, օրինակ դրական, եւ օրինակ կետ տեսա ռուսական լրատվամիջոցում, եթե չեմ սխալվում, Կոմերսանտում էր, որ օրինակ այս միգրացիոն օրենսդրության խստացման պայմաններում որոշ դեպքերում, օրինակ իրավապահ մարմինները իրավունք են ստանալու մարդուն վտալել Ռուսաստանից, նույնիսկ առանց դատարանի որոշման։ Դա հենց այն դեպքն է, ինչ որ դուք ասեցիք այդ երթումի վերաբերյալ խախտման, դա այն դեպքն է, եթե օտարպետության քաղաքացին խախտել է հասարակական կարգը, սահմանադրական անվտանգությունը պետության, ինչ որ կախված է այդ հատուկ ռազմական գործունեությունը, ինչ որ չճանաչելու հետ, այդպիսի դեպքերում է, դա ոչ թե հենց այնպես բռնեցին և տարան, դա պետք է լինի շատ լուրջ, բայց իհարկե դա բայց միայն այլ երկրների քաղաքացիներն է վերաբերվում, ճիշտ եմ ասում, դա միգրանտներն է վերաբերվում, ոչ թե Ռուսաստանի քաղաքացիներ։ Ոնց է Ռուսաստանի քաղաքացիները, չէ, օրինակ նույն մարդիկ, չէ, նկատում եմ մարդուն, ինչ եմ ասում, օրինակ այդ կետը քննարկեցինք, որ մարդուն կարող են զրկել քաղաքացիներին, դա այդ դեպքը չի, դա միայն ուրիշ երկրի քաղաքացի կարող են առանց դատի, այո, իսկ եթե Ռուսաստանի քաղաքացի անպայման պետք է դատ լինի, պետք է ասել, որ քաղաքացիությունը անօրինական է եղել, զրկել քաղաքացիությունը, այո, դեր մատիկ հասկանա։ Քանի նա ունի անձնագիրն, համարում է Ռուսաստանի քաղաքացի իհարկե։ Տեսեք, մենք մեր անցած հանդիպման ժամանակ արդեն խոսում էինք այդ խստացման միգրացիոն օրենսդրության, դրանից հետո տեղի ունեցավ այդ կրոկուսիտի ողբերգությունը, ահաբեկչական ակտը, որը իհարկե ավելի հասարակության մեջ Ռուսաստանի այսպիսի ուժեղացեց այն մոտեցումը, որ պետք է խստացնել այդ միգրացիոն օրենսդրությունը։ Հիմնականը ուր է գնում այս պահին ձեր կարծիքով այդ միգրացիոն օրենսդրությունը, որովհետև ստեղ մենք տեսնում ենք երկու խնդիր կա Ռուսաստանում, որը ես մեկը, որ պետք է սահմանափակել միգրացիան, դա խնդիր է Ռուսաստանի համար, դա մասին խոսում են շատ բացասիրով, թե պաշտոնը, թե օրինակ պատիարքը խոսած, բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ նույն բիզնեսի ձայնը, որը ասում է, որ առանց միգրացիայի, առանց այդ աշխատուժի Ռուսաստանի տնտեսությունը չի կարող, օրինակ այս պայմաններում, օրինակ ձեր կարծիքով ուր է գնում այդ միգրացիոն հարցը Ռուսաստանում։ Դա գիտեք ինչ, շատ ֆունդամենտալ հարց եք տալիս, այս 20 տարվա ընթացքում Ռուսաստանը չի կարողանում իր դիրքորոշումը պարզել այդ միգրացիայի տենդենցիաներին, ոնց վերաբերվի դրանց, ընդունի թե չընդունի, եթե ընդունի, ում ընդունի կամ ում չընդունի։
Արդեն 20 տարի անցած հետո 100 անգամ այդ օրենսդրությունը փոխվել է, ավելին քան 100 անգամ, եւ մինչեւ օրս Ռուսաստանի օրենսդրության մեջ չկասկածողությունը ինչ է միգրանտը։ Նույնիսկ չկա կասկածողությունը։ Կա միգրացիա տերմինը, խստացումներ կան, արտոնություններ կան, բայց ով է միգրանտը, մինչեւ հիմա օրենքում չկա։ Այստեղ գործում է ուրեմն օտարպետության քաղաքացիների կարգավիճակի մասին օրենք, օտարպետության քաղաքացիների, ոչ թե միգրանտների։ Հիմա ինչու է տարբերվում օտարպետության քաղաքացին միգրանտից։ Իմ համար պարզ չէ, այսօր օրենքում էլ դա գրված չէ։ Եվ ամեն ինչ այդ հարցերը ոչպես սուբյեկտիվ են, օգտվում են այդ բանից, անպարտաճանաչ ուրեմն պետական ատյաններ եւ կարող են ինչ-որ հակառակ ուրեմն մեկնաբանություններ անել։ Առաջինը պետք է Ռուսաստանը հասկացնի, ով է միգրանտը, ինչ է դա հասկանում, ինչու է տարբերվում հասարակ օտարպետության քաղաքացուց։ Դրանից հետո ելնելով արդեն պետք է հասկանալ, եթե դա ընդհանուր օտարպետության քաղաքացի է, ուրեմն նա ինչու է նա կասկածության ուրեմն ավելի բարձր պետք է անի, քան միգրանտին հասարակ, որովհետեւ հիմա խստացում գնում են ասին, որ ուզում են միգրանտ կոչվածին, նույնիսկ հիմա միգրանտ չէ, հիմա օտարպետության քաղաքացին, թե բոլորին ուզում են սահմանափակել նրանց Ռուսաստանում գտնվելու ժամանակահատվածը։ Մարդին դա չեմ սկսում, եթե նախկինում 90 օր էր, 180, 90 օր կարող էր գտնվել առանց, այո, 180 օրվա ընթացքում, հիմա դա 12 ամսվա, այո, մի տարվա ընթացքում, այո, դա առաջինն է, երկրորդը այդ հավատարմության համաձայնագիրը պետք է ստորագրվի, այդ երթում կոչվածը պետք է լինի հիմա որպես հավատարմության պայմանագիր պետության հետ, որը պետք է քաղաքացին ստորագրի, որ նա խոսք է տալիս, երթում է տալիս չխախտել սահմանադրական կանքերը, կարգերը, այսպես է։ Եթե չեմ սխալվում, նաև տեխնիկական որոշ հարցերում են ավելի կոշտացում, այնտեղ դակտիլոսկոպիա պետք է լինի։ Պարտադիր, դա արդեն կա, դա արդեն կա։ Հիմա ուզում են ցնել, այսպես կոչված օտարպետության թվային պրոֆիլ են ուզում ցնել այդ գոսուսլուգի սայտում, ուզում են, որ միգրանտներն ունեն այդ օտարպետության քաղաքացին, ունեն այնս գոսուսլուգի ուրեմն edge-ը, որի միջոցով պետք է իրենց բոլոր գործողությունները ուզում են ստեղծել ընդհանուր գրանցամատյան բոլոր… Բացենք այդ գոսուսլուգի հետ կապված հետաքրքիր է, որ ես մեր դիտողներին ասեմ, դա ոչ միայն բացասական կարող է լինել, որովհետև հաճախ Ռուսաստանում ապրողները գիտեն, որ շատ ֆունկցիաներ լուծվում են հենց գոսուսլուգի այդ կայքի միջոցով, բայց չգիտես ինչու, օրինակ օտար եկա քաղաքացին չի կարող գրանցվել եւ դա խնդիր է առաջացնում։ Եթե երեխան դպրոցում է սովորում կամ բուհում է կամ օրինակ բժշկական օգնություն, լիքը հարց է լինում, որ դա կարող է նաեւ ավելի օգնի միգրանտներին կամ այլ երկրի քաղաքացիներին։ Այո, այո, ուզում եմ թղթագրությունից էլեկտրոնային այդ ամեն ինչը թվային անել, դա ված բան չի իրականում, այդպես ված բան չկա այդտեղ։ Դե նաեւ որ ուզում են իրավունքը դա ոստիկանության անհրաժեշտական որոշմանը վտարում ուրեմն կատարել օտարպետության քաղաքացուն, բայց այն դեպքում եթե նույնևս կան քաղաքական հիմունքներ, ոչ թե կենցաղային խախտումներ։ Օրինակ այդ գոսուսլուգաները նաև պետք է մեր դիտողներին ասեմ, օրինակ տեսեք, զորակոչվելու հարցում է օրինակ Ռուսաստանում խստություն գնում, եւ օրինակ նոր փոփոխության հիման վրա, եթե նույնիսկ քեզի այդ պավեսքն, այսպես կոչ ծանոցագիր, այսպես կոչված պավեսքն, եթե արձերն չեն տվել, բայց գոսուսլուգայում կա, արդեն համարվում է ոքես տեղեկացված։ Բայց մի բան էլ է պետք այդ, երբ խոսում ենք միգրացիայից, պետք է հասկանալ դա կարելի ասել 23-րդ դարի գլխավոր պրոբլեմներից մեկն է համաշխարհին, որտեղ մենք տեսնում ենք Ռուսաստանը մի կողմից չեն ուզում, որ կրկնվի եվրոպական փորձը, երբ որ կարելի ասել գետոներ են միգրանտների եւ այլն, եւ վախենում են, որ դա նույնպես ինչպես շատ եվրոպական երկրներում ինքնությունը ազգային կարող է կորել, մյուս կողմից տնտեսության խնդիրներն են, որոնց պետք են միգրանտները։ Դեմոգրաֆիայի խնդիր կա։ Օրինակ մենք տեսնում ենք, որ նույն ԱՄՆ-ն, որոնք կարելի ասել միգրանտների երկիրը, որը ստեղծել են միգրանտները, այս պայմանը մենք տեսնում ենք, ինչ նույն ԱՄՆ-ն ինչ խնդիրներ կան միգրանտների հետ կապված, որ համար մեկ քաղաքական հարցն է լինելու ապագա ընտրություններում, ում ես ընտրելու, եթե միգրանտների դեմ ես Տրամփ, որ ասում է խստացնել, կամ Բայդեն, դա էլ է, դա պետք է ընդունենք, որ 21-րդ դարի գլխավոր խնդիրներից է, եւ ես դու օրինակ հետաքրքիր, դու գիտեք մի երկիր, որը այնպես օրինակ ձեր կարծիքով ամենաօպտիմալ լուծումն է գտել այդ հարցին։ Հայաստանը։ Չէ, ես պետք է ասեմ, ես վերջերս վերադարձել եմ Հայաստանից 2 ամիս գործով այնտեղ եմ, եւ օրինակ ես ինքս օրինակ ես միգրանտներին նորմալ եմ ընդունում, որովհետեւ մենք ինքներս ենք, չէ, ուրիշ երկրում ենք ապրում, Հայաստանի քաղաքացի եմ, Ռուսաստանում գործի մնդում, բայց ես տեսնում եմ, որ հետաքրքիրն է, երբ որ մարդկանց հետ շփվում եմ, որ օրինակ այն դժգոհությունը, որ այս պայն շատ ուժեղ է Ռուսաստանում միգրանտների հետ կապված, որ մեզ աշխատանքից են զրկում, պատրաստ են ավելի էժան աշխատավարձով, ցածր աշխատավարձով աշխատեն, օրինակ նույն Հնդկաստանի
քաղաքացիների հանդեպ է այս որոշ հատվածի մոտ հայասակցությունը, արդեն այդ մոտեցումը, որ մեղադրում են, որ նրանք իրանց պատճառով գործ չունեն, որտեղ այդ հնդիկները իբր ավելի էժան են աշխատում, դա մայր ես այս հարցում ես ձեր չեմ համաձայն, այնտեղ հայրը սպիտակին հնդիկները սևն են, հաստատ չէ, գիտեք ունեց հետաքրքիր է, որ նույն մեղադրանքներ են հնչում, ինչ օրինակ ստեղ միգրանտների հասցեին հնչում, օրինակ ռուս բնակչությունը, հիմա Հայաստանի որոշ հատվածի մոտ, ես չեմ ասում, դա ամբողջական չէ, իհարկե ասում որոշ հատվածի մոտ, բայց դա նման է մի գործընթացի սկիզբ, որը կարող է բերել Հայաստանը նույն իրավիճակի, որ այժմ Ռուսաստանում է։ Ես մի գաղտնիք ասեմ, Հայաստանի դեմոգրաֆիկա այսօրվա վիճակագրությունը այնպես է, որ մեր ծնունդների քանակը ընկնում է, ամուսնալուծությունների քանակը աճում է, նոր ամուսնությունների քանակը պակասում է, եւ այս տարի անցյալ տարվա վիճակագրության համաձայն Հայաստանի բնակչությունը աճել է 53,000 հոգով, որից 41,000 օտար պետության քաղաքացիների օրոք ներկայացած միգրանտների, ձեր ասած մնացած 12,000-ը նոր ծնունդներն են երեխաների, բնական աճն է, ուզում ասել միգրացիան այս օրինակ դա ելեմ ասում, դա շատ նման է Ռուսաստանը, Ռուսաստանը ունի լուրջ դեմոգրաֆիկ խնդիր, այդ համար են շատերը վախենում, որ միգրացիայի աճի պայմաններում եւ այդ դեմոգրաֆիկ խնդիրների պայմաններում ֆոնին դա կարող է բերել ազգային ինքնության կորուստին Ռուսաստանում, դա երբ որ շփվում ենք ռուս փոցագետների հետ, դա շատ այսպես ակտուալ թեմա է դառնում Ռուսաստանում, այո, այո, դա Ռուսաստանի ուրեմն բաներով այսպես վերջլուծությունների համաձայն 30 թվականին 2030 թվականին Ռուսաստանի բնակչությունը 3 միլիոնով պակասելու է, 3 միլիոն քաղաքացիություն պակասելու է, եւ դա հիմնականում հենց սլավոնական այդ կորիզի հաշվին է Ռուսաստանը, դա պետք է գիտեք, ինչ Ռուսաստանը միշտ եղել է բազմազգանի, բազմահավա այսպես կրոնական պետություն, եւ պետք է կարողանա իր այդ ինքնություն կոչվածը նա նորեկների մեջ կարողանա շուտ նոր բանաձև գտնել, որ հասկանալ դա շատ հետաքրքիր գործընթաց, որտեղ մի կողմից մենք միշտ խոսում ենք ազգային պետք է պահպանվի, հիմա մենք խոսքը չենք գնում Ռուսաստանի մասին, հենց այդ փոքրամասնությունների, բայց մի կողմից էլ փաստացի այսպես կոչված ասիմիլյացիա, որ ազգերի ձուլման գործընթաց, դժբախտաբար համաշխարհային տենդենսիա գնում է այդ, այո, տեխնոլոգիաները, թվայնականությունը, գլոբալիզացիան, ինտերնետը իր բացասական դեր ունեն դրանում, ինչքան ունեն դրական դեր, այդքան ունեն բացասական, մարդիկ ավելի զգտում են դեպի այնտեղ, որտեղ ավելի հարմար է, ավելի հաճելի է, ավելի տաք է, ավելի քիչ են ծախսերը, բայց ոչ թե այն միտումնավորով, որ սա իմն է, սա պետք է պահեմ, սա իմ արմատներն է, տենդենսը դժբախտաբար կա այսօր, եւ պետք է աշխատել գիտակցության վրա մարդկային, որպեսզի այդ հասկանան, Հայաստանի կառավարության օրինակ տվյալ ծրագրում այդպեսի բան չկա, օրինակի համար ձգտում պահպանել այդ արմատները չկա այնտեղ, այնտեղ կան սփյուռքի վերաբերյալ ուրեմն հավելվածում, մեր կառավարության ծրագրի խոսում են ամասին, պետք է ընդամենը, որ սփյուռքի հայությունը չունի ոչ մի դեր Հայաստանի պետականության կայունացման դեր չունի, որ կա տարբերություն սփյուռքի եւ Հայաստանի միջեւ, այդ դեպքում ինչ ենք մենք սպասում, եթե հարցը դրում է արևմտահայության մասին, այնտեղ մենակ որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է այսօր մենակ արևմտահայությանը որպես սփյուռք, մնացած ինչի ճանաչում, դա ինչ նշանակում, ու իմ կարծիքով ցավոք չէ պետք ասեմ, որ իմ կարծիքով Հայաստանի իշխանությունը հաշիվանելու ոչ սփյուռքում այդ ազգային դամադրությունը շատ ավելի ուժեղ են, նույնպես քան Հայաստանում, կամ Հայաստանում խեղդվում է, բայց սփյուռքում դա ավելի ազդելը դժվար է, դա բերելու է այդ անջատպետը ավելի մեծանալու Հայաստան, ավելի շուտ ոչ թե Հայաստան, այլ Հայաստանի իշխանությունը եւ սփյուռքը այդ անջատպետը ավելի, այո, դա միշտ էլ եղել է 20 տարի այդ բանակը, հիմա գոնե նու նախկինում գոնե գիտեք ինչ հացեր կային, հիմա գոնե ֆորմալ առումով այդ Արցախը ցեղասպանության ճանաչումն է, որտեղ սփյուռքի եւ Հայաստանի իշխանության մոտեցումը միասնական է եղել, եթե նույնիսկ դա ֆորմալ է եղել, բայց դա կոնսենսուս է հացը, որ ոչ ոչ կոնսենսուս է, հիմա ստացվում է, հիմա գալիս ենք մի իրավիճակի, որտեղ այդ կոնսենսուսը չկա, եւ ասո ինչ է սփյուռք կոչվածը, էլի բարշի, մենք այստեղ չգիտենք ինչ է միգրանտ, այնտեղ էլ չգիտենք այս սփյուռք կոչվածը ինչն է, համայնքը ինչն է, այդ պես գիտեք ինչ որ ֆիկտիվ հասկացողություններ են, որ բոլորս օգտագործում ենք, բայց ոչ մի իրավական, այո, շատ է խոսում ոչ սփյուռք մասնակցի գործընթացին, բայց թե ոնց է մասնակցելու, ինչ ձևաչափով, ոչ մի չի, բայց վերադառնանք էլի Ռուսաստան միգրացիոն օրենսդրությանը, տեսեք ես կարծացի, որ քննարկում է գնում այսպես կոչված այդ պատենտները, որոնք աշխատանքի թույլտվություն են, եւ դրա շնորհիվ կարող ես նաեւ մնալ Ռուսաստանում, առաջարկնական արգելել, դա մեր Հայաստանի քաղաքացիների վրա դա կարող է անդրադառնալ, թե ոչ,
Դեռ ոչ թե որպես ԵԱՏՄ անդամ երկիր դա այդ պատենտը մեզ չեն անդադարում։ Չեն անդադարում։ ԵԱՏՄ պայմանագրի 96-րդ հոդվածի համաձայն ԵԱՏՄ պետությունների անդամների քաղաքացիները ուրեմն ազատ շուկա է աշխատանքային։ Ազատ շուկա է կապիտալի աշխատանքի երթևեկան միանդամուր համարվում է տարածք ոչ սահմանային տարածք։ Փաստացի այդ հարցում խստացումը այս պահին գոնե մեր։ Դե չէ, դե չէ։ Եթե ամեն ինչ հնարավոր է Հայաստանի նոր դիրքորոշումներից, ամեն ինչ հնարավոր է, ուղղակի պետք է պատրաստ լինել բարոյական, որ ամեն ինչ հնարավոր է։ Կլինի թե չլինի, հիմա ոչ մեկ չի կարող ասել։ Ոնց հասկանում եմ, միայն որպես վարորդ այս պահին Հայաստանի քաղաքացիները չեն կարող աշխատել, նույնիսկ ԵԱՏՄ քաղաքացիները, միայն այդ վարորդական հացը դեռ չի լուծվել, իրավունքների վարորդական։ Կան խնդիրներ անձնական գործարարության ուրեմն ստատուս ստանալու, կան խնդիրներ բանկային հաշիվ բացելու, բայց միայն Հայաստանի քաղաքացիներ մոտ օտարպետության քաղաքացիների, հա, դիջեն դպատունը, որ դա ընդհանուր օտարպետի քաղաքացիների մոտ, թե միայն չէ, դա անձնական հայկական չի, չէ, դա ընդհանուր բան է այդպես, ուղղակի դա մի քիչ հակաճառում է ԵԱՏՄ-ի գաղափարին, բայց դեռ կան այդ խնդիրները, կան դեռ չլուծված, կան մասնագիտություններ, որոնց դիպլոմները հստակ չեն ճանաչվում, օրինակ բժշկական դիպլոմները չի ճանաչվում Ռուսաստանում, ԵԱՏՄ պետությունների չի ճանաչվում մանկավարժի դիպլոմը, բայց հետաքրքիր, գիտեք ինչ, իրավաբանի դիպլոմը չի ճանաչվում, եւ մեկ էլ դեղորայքի բանը, ֆարմակոլոգիա, այո, դա էլ է, բայց հետաքրքիր, նույն Ռուսաստան խոստովանում են, թե մանկավարժների, թե օրինակ բժշկական ոլորտում մեծ դեֆիցիտ է աշխատուժի, աշխատողների, եւ նույնիսկ այդ պայմաններում այսպես խիստ են մտքում։ Դե պետք է դա իրանք հիմա Ռուսաստանի կառավարությունը որոշի, որն է այս սահմանագիծը իրենց աշխատանքային շուկայի, իրանք հիմա այս հարկանում է գնում են այսպեսի նոր միտում, որպեսի շուկան լցնել որակյալ մասնագետներով, ոչ թե ուղղակի մասնագետ քաղաքացիներով, այլ որակյալ մասնագետներ գան այստեղ։ Իսկ նա գետը որակյալ մասնագետ է, իր համար ավելի հեշտ է, իսկ այդ հեշտացումը ինչի շնորհիվ է լինում, գործատուն է կարողանում դա անցկացնել, թե պետությունն է ավելի լիբերալ մտնում, ո՞նց է դա լինում։ Դե պետք է հիմա իրենք այդ չնայած դա արդեն հիմա էլ կա, որ ոչ մի վիսակակվալիֆիկացիոն նա իրավունքը ռաբոչի սիլա, բարձրորակ օտարպետության աշխատանքային ուժ, նրանք միշտ էլ ունեցել են արտոնություն, դա IT բնակավարում, օրինակ կա այդ բանը միշտ էլ եղել է, հիմա էլ կա, նորերը չեմ կարող ասել ինչ ուղությունների, բայց հիմա ռուսական կառավարությունում կա երկու կարծիք, ճիշտ եք ասում, մեկը, որ պետք է այդ շուկան ընդլայնել, ոնց որ կա թողել կամ ընդլայնել, դրա կողմնակից մարդխուսն ու լինն է, եւ մաքսիմալիզացիան պատասխանատուն եւ դիզայնը։ Եվ Մաքսիմ Արեշկին, այո, էկոնոմիկայի նախագահ, արդեն պարզ է ինչի այդպես, իսկ մնացածը դեմ են, ասենք թե ուժային բլոկը դեմ է ամեն ինչին, քանի որ դա խփում է ուղիղ պետության անվտանգությունը։ Եվ քանդիները ստեղծում ավելի շատ մատ, ավելի շատ վերահսկողություն, եւ ելեմ ասում, ցավոք սրտի այս ողբերգության, որ այդ տերորիստական ակտը որտեղ ունեցավ, դա ավելի ուժեղացեց այն մարդկանց։ Այո, դրա համար շատ մեծ դեր ունեն, այո, համայնքային կառույցները, որ շատ։ Այդ էլ ուզում ասել, այդ համայնքային կառույցները, որտեղ մենք տեսնում ենք տարօրինակ վերաբերմունք են ունել այդ համայնքային կառույցներին։ Երկակի է, ոչ թե տարօրինակ, այլ երկակի։ Մի կողմից ակնկալում են, որ այդ համայնքային կառույցները տարբեր ազգային փոքրամասնությունների ավելի մեծ վերահսկողություն են ունենալու իրենց հայրենակիցների նկատմամբ, մյուս կողմից հակառակը, իշքան գիտեմ, նաև մոտեցում կա, որ պետք է թույլատնել այդ կարողությունը, գտնում են, որ այդ համայնքային կառույցները հակառակը, նույնիսկ մեղադրում են նրանց, որ այսպես կարելի ասել, ռուսերն ասած կրշուտ իրենց հայրենակիցներին հանցագործ աշխարհը, եւ ազգային այդպես հանցագործ խմբեր են ստեղծվում, ինչպիսին է վիճակը այդ հարցում, օրինակ։ Վիճակ չկա, քանի որ չկա էլի բարձր ինչ է համայնքը, ինչ է համայնքային կառույցը, օրենքի տեսակետից չկա այդպես ակացողություն։ Կան այսպես կոչված ազգային մշակութային ինքնավար կառույցներ, ավտոնոմ, նացիոնալ կուլտուրային ավտոնոմ, այո, այո, բայց իրանք ավելի շատ կրում են այսպես մշակութային դեր, ժամանց, կարելի ասել մշակույթ ժամանց այդպեսի հացով են զբաղվում, ուղղակի նրանց կա բանն է, դասն է բարձր, նրանք բոլորը ունեն տեղական իշխանություններինքից խորհրդատվականների այսպես ինչ-որ ստատուսներ ունեն։ Ինչ վերաբերում է իրական համայնքային կառույցներին, հիմա ես տեսնում եմ, որ ավելի շատ այսպես ուշադրությունը դարձում կրոնական համայնքների վրա, քան աշխարհիկ
օրինակ դեպքերը մուսուլմանական համայնքները շատ իրանք շատ կարոսված են կրոնական հաստատությունների շուրջ, քան ինչ որ անձնավորությունների, որոնք որը մեր դեպքում է այդպես ասենք, թե հայկական համայնքները կարոսված են ինչ որ հեղինակավոր մարդկանց շուրջ, հիմնականում գործարար անձ, եկեղեցին էլ շատ հայերը որտեղ են քաղաքում, եկեղեցուն ինչ անանում հայերը որ գնում են այլ երկիր կամ այլ քաղաք ո՞տեղ են հավաքում եկեղեցուն դե հիմա չգիտեմ եկեղեցին պատրաստ է այսօր այդքան բերեր վերցնա այս եկեղեցին այ նա չունի այդպիսի այսպես տոտալիտար ազդեցություն ինչպես ունի իսլամիկ մուեդզինները իրանց ուրեմն հոտերի վրա նրանց մոտ ուղակի դա բացառիկ ազդեցություն է այո դե այո որտեղ պետք է ասեմ որտեղ հայաստան մի քիչ դա այդքան լավ չհասկանամ այդ դունե հայաստանից Ռուսաստանը շատ ուժեղ խնդիր է գնում այսպես կոչված չասեմ դասական, բայց պետության կողմից ընդունված այսպիսի հոգևորականներ իսլամական աշխարհում եւ որոշ ճյուղեր իսլամում, որոնք այստեղ գտնում են, որ դրանք ավելի շատ ահաբեկիչներ են, այնց այրականներ են կամ ահաբեկիչներ, օրինակ նույն վախաբիտների նկատմամբ եւ այլն, եւ այսպիսի պայքար է գնում, որ այնպես անել մարդիկ, որ ավելի շատ գնան այսպիսի դասական հոգևորականների մոտ, իսլամ հոգևորականների մոտ, այլ ավելի քիչ գնան այսպես ծայրահեղական հոգևորականների մոտ։ Կրոկոսի դեպքը դա հենց ոնց որ ժապացույց, ինչքան կարևոր է այդ ամեն ինչը, որ կան սխալ, ուրեմն ձևի դասիրակված կրոնական հիմ, ուրեմն անձնավորություններ, որոնք կարող են սխալ հասկանալ արժեքա խնդիրները։ Եվ վերջի հարցը, օրինակ Կրոկոսի նաև այդ ողբերգությունը մի բանով առանձնացավ, որ փոցեցին հայ համայնքի վրա, մենք տեսանք որոշ փոցեր մեր ճակատավոր հարավանեկող առաջինը փոցեցին հայկական այսպիսի հետ գտնել օրինակ ինչպես կարելի դա դեմ պայքարել մենք արդեն պայքարում ենք արդեն բողոք են գրել գերագույն դատախազություն որպեսզի հետազոտեն այդ ֆոլովակները այդ YouTube-ի անալիքները կամ այդ մատնը տղային որը իբր ներկայացրել ասեց ես լսել եի հայկական Հիշում եք այդ ամեն ինչը դրանից կազմում է։ Այո, հետո այսպես մի հատ շատ քինք, այսպես է Պալասկովը, նա շատ հայտնի բլոգեր է, այո, այո, վարսին զուտ առաջինը նա ասեց, որ դա հայերն են արել եւ կան ապացույցներ, կան Եվ վերջում բայց արդեն որ ապացուցվեց, որ իբր նո ապացուցակը, ասես եթե նույնիսկ հայերը չեն արել, բայց պետք է հայերին պետք է հայերին պետք է պատժել։ Որ կարող են նամ։ Որը դեպքեր հայերին պետք է պատժել։ Պակաս չի լինի։ Ես հույս ունեմ, որ դուք կարողանաք պատասխանության ենթարկել, որտեղ դա շատ վտանգավոր է այդպիսի դժվարումները։ Տեսնենք դեպքեր, որտեղ պետք է համայնքը լինի, հասկանում եք, մենք կանենք մեր իրավական մասը կանենք, բայց համայնքի կողմից ընդհանրապես չկա ոչ մի աջակցություն, բացարձակապես։ Ես հույս ունեմ, որ մեզ կլսեն եւ ձեզ կօգնեն, որտեղ դա շատ կարևոր հարց է։ Շատ մեծ շնորհակալություն ձեզ հարցազրույցի համար։ Մեր հյուրն է այսօր հայտնի հայ փաստաբան Ռուբեն Կիրակոսյանը։